Բարևս։ Սեպտեմբերի 27-ից Արցախում սկսված ու ոչ ոքը շառնակող ապաերազմի ռազմակարգական հարցերի շուրջ այսօր զրուցելու են քաղաքագետ Հայկ Սարակյանի հետ։ Ողջույն Հայկ։ Բարևույս հանրային խոսույթում այս պատերազմը հաճախ համեմատվում է նախորդ 92-94 թվականների ազատ Արցախի ազատամարտի հետ։ Որքանով է դա հիմնավոր ձեր կարծիքով։ Ոն դ համեմատությունը ծույլ նրաམ་ալը, որ մենք ունենք նույն տարածքում, երկու տարբեր ժամանակատվություններում նույն կոնֆլիկտի կրկնությունը, հետեւաբար համեմատությունը ինչ ձեզ դա պետք է կատարվեր։ Բայց մենք ունենք եւ ընդհանրություններ, եւ տարբերություններ։ Նմանությունը նա է որ մենք երկու պատերազմում էլ ըստ էությամբ որպես հանրույթ պատրաստ չէինք Եվրազմական առումով եւ քաղաքական առումով, քաղաքական մտքի առումով ռազմական առումով, հենց առաջի պատերազմի հիշմեկելի մենք իրենք, հա, կառավարման բանակով, նյութատեխնիկական ավելի հագեցվածությամբ հարցակում էին, մենք ոչ այդքան հագեցած էր մեր բանակը եւ նոր-նոր աշխարհոր կող փ <li>հիմա մենք ունենք կայացած բանակ, մեր բանակը պետական համակարգում անհամեմատ, հա, ամենակայացած պետական ինստիտուտն է, բայց ի վերջո ցեթեյական, որ ինքը պատրաստ չեր այս նոր ворակի, հա, նոր սերանդի պատրաստմին, ինչպես ռազմական փորձագետներն են ասում, 5-րդ սերանդի պատրաստմին։ Տարբերությունը նրանք են, որ առաջի պատրաստումում մենք որոպես հանրույթ շատ համախնված ենք եւ մենք նվաճման, հա, մեծ հաշվով նվաճման նոր, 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 նոր տարած ձեռբերելու, միավորելու խնդիր ենք լուծում այդ միացում շարժում էс դրա մասիններ մենք երկար 100 ամյակներ հա 1000 ամյակներ հետո մենք առաջին անգամ պետք է ոչ թե կործնենք այլ ձերբերում ունենայինք եւ մենք հստակ արողվացանք այդ հարցը լուծել իսկ հիմա մենք ապաշտպանում ենք այդ տարածքը իսկ ինչ է փոխվել աշխարհաքաղաքական իմաստով որովհետեւ մենք բոլորս լավ հասկանում ենք որ պատերազմը պարզապես ռազմական կոնֆլիկտ չէ գոնե այժմանակներում ռազմական կոնֆլիկտ չէ երկու հակամարտող կողմերի միջև, որոնք խնդիրներ ունեն իրար հետ։ Բնականաբար նախ մեր տարածաշրջանը ուժային կենտրոնների միջև բալանսի հատման կետեր, որը մենք երկար տարիներ մեծ հաջողությամ կատարում ենք, հա։ Միայն այն հանգամանքը, որ տարածաշրջանում հայկական զորքերն էին բացառապես որևէ խաղապան չկար եւ այլն մեծ հնարություններ դալիս խոսելու այն բանի մասին, որ Հայաստանը եւ Արցախը որպես մեկ ընդհանուր միավոր անվտանգության ոչ թե սпас ոչ թե սպառող են, այլ спасар կող։ Դա մեծացնում է մեր թե կշիռը աշխարհում, թե տարածաշրջանում։ եւ դրա համար, երբ անգամ այն ժամանակներ, երբ մենք լեգիտիմության խնդիր ունեինք, հա Ներսում а աշխարհի դրա վրա աչքեր փակում է կոպիտ ասած բայց մենք հիմա մի կը մեկ այլ իրավիճակում ենք երբ մենք ներքին լեգիտիմության խնդիր չունենք մեր հանրությունը մեր պետությունը հա նոր ворակի է հարցեր պետք է դներ իր արխիվ եւ պատերում սկսվեց ու հիմա կարծես թե մարդիկ նորից սկսում են էլի այդ հին մտածողությամբ ա մտածել որ մենք էլի այդ ռուս-թուրքական հարաբերությունների մեջ հա մնացել ենք միայնակ հարցակվող Թուրքի եւ ոչ այդքան ակտիվ ռուսական կողմի միջեւ, հա, առանցնելու կողքի մնացած զարգացումները։ Շուրջը տեղի ունեցող զարգացումների մասին կխոսենք փոքրիկ հարց, երբ ասում եք աշխարհակաղակական ուժային կենտրոնների միջեւ հավասարակշռություն պահողի դերայինք կատարում, որ ուժային կենտրոնները հատկապես նկատի ունեք։ Տեսեք, բալանսը երբ որ ձևավորվում է, դրա շուրջ բոլոններ համատեղության գալիս հետևաբար մենք չենք ապացուցելա որ օրենք Չինաստանը դեմ էր ամեր, ամերիկան կողմեր եւ ստացվեց այդ բալանսն ու նման բան սորաբրջի լինում դա այդ համաձայնությունները ձեր կեն բերվում լուր եւ երկարատեւ բանակցությունների փոխդարձ այդ զսպումների մեկը մյուսին այտենց տարբեր հարցություններին տարբեր ոլորտներում այտենց փորձելու եւ ինչ որ մի հատ մանկետում կանգնելու շուրջ այնպես որ բոլորն էլ այստեղ կողմեր որ հայկական հանական հայկական ուժերը այս տարածաշրջանում ավելի հեգեմոն լինեն, քան թե թուրք-ադրբեջանական ուժերը։ Իսկ հիմա, թուրքիան խախտելով դա, մենք տեսնում ենք, որ արդեն բալանսը խախտվել է, մնացած բոլոր երկրները, հա, ըստ էության անգամ արաբական երկրները, ովքեր որ մեր հետ դիվանագիտական հարաբերություններ ունեն Սաուդյան Արաբիայի, օրինակ, նիմ ուզում ասել, կոնֆլիկտից կսելուց եւ Թուրքիայի ակտիվանալուց հետո միանգամից ինքը շատ արագ գտրուկ արձագանքեց եւ անգամ փորձում է մեր հետ կոնտակտի դուրս գալ արդեն հաշվում ենք, միանգամից իրավիճակը փոխվում է։ Իհարկե արաբական աշխարհի ուժային կենտրոն չէ, բայց տարածաշրջանային առումով նրանք բավականին լուրջ եւ ազդեցիկ հա պետություններ են բայց արձագանքը մենք տեսնում ենք, հա, շատ դինամիկ է սրոցեսի մեջ, էլի, շատ կարևոր է։ Այդ մեր հին մտեցումներ, հին պատկերացումներ, որ մենք ունենք մեկ ավանդական ճշնամի, մեկ ավանդական բարեկամ, դրանք այլևս չեն գործում։ Մենք ունենք բազմաթիվ բարեկամներ, մենք ունենք նաև ոչ պակաս թվով ճշնամիներ, ըստ էության, ուղղակի կամ անուղղակի մասնակցող կոնֆլիկտին, հա։ Ինչպես ուղակի, օրինակ Վարշավայի խոսքում, հա, անդրադարձավ երբ Իսրայելին, մեր հանրության արձագանքը հм կարծես թե բաներ այտենց ոչ այդքան ադեկվատ էเรնը որ պետք չէ կոնֆլիկտներ ունենալ ժողովրդների հետ եւ այն հա այսինքն ինչ որ բարի սս կարգակարգ կարգակարգական Շու կարգավորություններ տարբերվում են եւ այն հասարակությանից այդ մակտոսը Այո այս տեսեք ըստ էության, ա այդ մտահոգությունը ի՞նչ է, բայց կարգավորությունը տվյալ հարույթի դավալ պետությանը ժողովրդի դա խնդիրն է, իր ընտրած մարմինն է։ Եթե իր իրենց կառավարությունը որոշում եք կայացնում, եւ եթե մեր հետ ուղագի կամ անուղագի կոնֆլիկտի մեջ է մտնում, պատասխանատվությունը եւ այդ հարցան վրա է։ Այնպես որ մեր արձագանքը Վարշավա պետի մակարդակով, Իսրայելին նման արձագանքը, ես կարծում շատ նորմալ, ասեմ ավելի, եթե շատ ավելի cost ներ, որով է տարոնակ բան չէ լինի, հա, որտեւ մենք հիմա ինչիս պետք է վախենան, կամ նա վախենալու բանը տեղ ունենում, չէ՞ պատերազմը։ Գոյամարտ է, գոյամա է սարդարապետ է, ինչպես որ ձևակերպվե՛ছে։ Հիմա կամ նույն ասենք Վրաստանի օրինակը, երբ մենք տեսնում ենք, մեր բեռնափոխադրումների հետ կապված խնդիրներն առաջանում, ոչ ռազմական բնույթի բեռնափոխադրումների, բայց հակառակ կողմը շատ հագիստ իր բայրակտարները Վրաստանի օթային տարածքով վերում են։ Հիմա մենք կարող ենք ասել իհարկե բարական ժողովուրդներ ենք բերեք անցալումը մոտենալ եւ այլն խնդիր չառաջացնենք ց հակառակ կողմը մեզ ասում է ապացուցեք որ այդ ուղեբերը ռազմական է մենք կդաธารես կդ ենք բայց դա մեր հոգսը չէ՞ լի դնենք ապացուցենք այդտեղ մեր զինվորը հենց հիմա ու իր այս պահին չէ գոյամարտ եմ ըղում վիրավորվում է մարում ու եւ այդ գաբի միջոցով նրանք ապահովում են այդ ըստու անընդհատելիությունը Ա, ես կարծում եմ որ եթե մենք անգամ վրաստանի նկատմամբ որոշակի հա այս կտրուկ գործողությունների գնանք ոչ ռազմական բան ինձ ճիշտ հասկացեք այո քաղաքական ավելի կոչլինի մեր դիրքորոշումը դա շատ ավելի նորմալ կլինի դա շատ ավելի անկալելի կլինի քան թե այն ինչ որ մենք հիմա տեսնում ասում ենք պատերազմի ժամանակ ոչ թե зерքեն վերում հակառակորդներ, հակադրվում, այլ փնտրում են դաշնակիցներ։ Եթե այս տրամաբանությամբ նայենք, մենք այսօր խնդիր ունենք նոր դաշնակիցներ փնտրելու։ Մեր դաշնակիցները իրենք ի իր հայտ են գալիս, օրինակ՝ Իրանը մենք շատ լուր երկրտայիններ հա ասում են որ Իրանը մեր բնական դաշնակիցն է մեր բնական դաշնակիցն է բայց այդ առումով որովե գործունքայելը չեն դիմում ես հիշում եմ նախկին նախագահներին հա նաև ներօրյա հա վարչապետին ովքեր փորձում էին հա դրական ինչ-որ סենց նոր որակ հաղորդել այդ հարաբերությունները բայց դրանք խոսքից գործի երբեք չեն անցել հիմա Իրանը այս ամենագործուն աջակցություն է ստացել ցույց տալիս հա մեր պայմանագրային և հրճակված դաշնակցից դա հետո երբ իր երկու կորպուսը դեռ չեմ sıխալվում մոտ յուրաքանչյուրը 25000-անոց հա բանակ տեղափոխել այս արդեն մեր սարմաններին մոտ մեկը նախիջևանի մեկը ջրամբարի մոտ ըը ակտիվ է այդ հակոցային աջակցությանը։ Բանական գործընթացի մեջ է նույնիսկ։ Բանական, այո, գործընթացն ի նախաձեռնողականությամբ է հանդես գալիս եւ շատ ավելի կարեւոր մի հայտարարություն արել է, որը դեռ մինչեւ ո՞րով է պետությունն ոման բան իրեն ցույց չտվել, ասել է, որ Իրանը ռազմական քաղաքական սահմանների փոփոխություն ցույց տա։ Սա շատ կարեւոր է։ Սա իր վճռական մասին է խոսում եւ բացահայտ բրոհայկական մասին է խոսում ըստ էության անկախ նրանից, որ մենք այն դեպքում սխոսում են Ադրբեջանի տարածքային ամբողջականության պահպանման մասին նույնպես, այո, որովհետեւ նախ տարածքային ամբողջականության մասին մենք ինքներս էինք խոսում երկար տարիներ, ընդհանրապես այս կոնֆլիկտում մենք միշտ մեր իրավունքները զիջել ենք Ադրբեջանի, դրանով իսկ նրան հնարություն տալու կոնֆլիկտը վերել ավելի տակվիճակի հա կոպիտ ասած, եւ այդ քննարկումը տարածքային ամբողջականության այդ դիսկուրսը այդ այդ <rzie> վեճը տրամաբանությունից դուրսանելու դա մեր հոգսն է։ Եվ մենք ըստ էության վերջին շրջանում, վերջինս մեկանսվա ընդհանձքում փորձում ենք այդ խնդիրը լուծել, ելնելու ավելի ժողովրդների ինքնորոշման իրավունքի պրիզմայից դիտելու, հա, այդ առումով։ Երբ ասում եք մենք իրավունքների տանը ընդհանձում զիջել ենք Ադրբեջանի, ի՞նչ նկատի ունեք տեսեք 91 թվականին Հայաստանի եւ որը ԱՊՀ-ն ձևորող այդ պայմանագիրն է ստորագրում մենք առանց որևէ բացառության ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այնպիսին ինչպիսին նա եղել է խորհրդային միության տարիներին որը իրավունքը փաստացի մենք չունենք, որ եթե հենց այդ պահին մենք փաստացի վիճարկում ենք իր տարածքային ամբողջականությունը, որպես մինիմում մեն կարող ենք ասել, որ բացառություններ կան եւ այլն եւ այլն, չէ՞, դա չեն կարելի։ Դա իրավունքի զիջում է Հակառակորմին։ Հիմա եթե Պարս մարդկային լեզվով ասած, հա Ադրբեջանաստանը իղբեր, եթե դու ճանաչել ես դա իր տարածքային ամբողջականությունը, բայց այնտեղ քո ձորքերն են, ի՞նչ գործ ունեն այնտեղ։ Հերր ASCII-ի խնդրում, սա շատ ամենապարզ մարդկային լեզվով ասած, այս մենք ոչ անդրադառնում ենք այդ պայմանագրին դրանից հետո ավելին ասեմ հա մեր բոլոր միջև միջés վերջնա զարգացումներում միշտ 18 թվականն է երբ խոսում ենք մենք խոսում ենք են, նրա մասին որ դրանք բռնագրաված տարածքներ են չէ օկուպացված անվտանգության գոտի ևան։ այ համնա բարձր պետական պաշտոնյաների պաշտոնյաների մակարդակում մենք լսում ենք որ աղդամը մեր հայրենիքի չէ եւ այլն սրանք հենց այն մեսիջներն են որ այս անվտանգության գոտին ըստեյցիան մենք մի օր տալու ենք չէ կամ ինչ-որ ինչ-որ մի բูลում դրանք հանձնվելու են կամ ինչ-որ սենց նպատակներ կան և որից էլ Ադրբեջանը օգտվում էր։ Մեքուտա պատերազմից խուսափելու ձև էր parzapes։ Անընդհատ իրավունքները զիջելով, պատերազմից չսխուսափում ունենում է եւ իրավազոր ղարկավիճակ եւ պատերազմ։ Ինչ կարող է ձեր քարտիկով տեղի ունենալ, երբ կողմերի միջև ընթացող հակամարտությունը դառնում է այդ կողմերից դուրս եւ այդ կողմերից վեր գտնվող ուժերի շահերի բախման կետ։ Մենք Հայաստան-Ադրբեջան հակամարտությունը քննարկել ենք սովորաբար Հայաստան-Ադրբեջան հակամարտության պետությունների սահմաններում եւ շահերի սահմաններում։ Այսօր արդեն բացահայտ խոսվում է այդ մասին, որ այդ քաղաքական իմաստով շահերի սահմաններն ընդլայնվել են։ Ի՞նչ է սանշանակում հենց հակամարտող կողմերի համար տեսեք մենք նախ դա շատ բնորոշ է մեզ որ մենք շատ փոքր նեղ շրջանակներում ունենք մեր շուրջը տիրող իրավիճակներին էլի դա նաև գալիս է մեր քաղաքական մտքի ամբլյուսից ես ինձ թูล կտամ նման vorakum տալ հա այն ինչին որովհետեւ մենք երկար ժամանակ այս տած շրջանում եւ անմիջապես մեզ վերաբերող բոլոր process-ների նայում ենք այդ ռուս-թուրքական կամ ՆԱՏՕ, Հայաստան, ինչ որ sense Իրան, Իսրայել, այդ հարաբերությունները, sense ուղղակի sense բախումների դրամաբանության մեջ, եւ մեն չենք տեսնում կամ անգամ դրա մասին շատ քիչ ենք խոսում, եթե խոսում ենք անգամ, 3-րդ, 4-րդ, 5-րդ կողմերի ազդեցությունների մասին։ Սրան շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք։ Մանավանդ որ այդ ազդեցությունները, այդ կողմերը ինչպես տեսնում ենք, միասնական շահեր չունեն։ Նրանք էլ իրենց հերթին են մրցակից։ Բնականաբար, եթե անգամ որովե պահի, որովե շրջանակներում իշխոր պահի նրանց շահերը համընկնում են, շատ շատ, շատ ավելի լայն շրջանակներ կան, որտեղ նրանք մրցակցում են եւ անգամ հակադրվում են իրար, եւ հենց այս դրամաբանությունը, երբ որ մենք հասկանանք, մենք շատ ավելի լավ կարող ենք խոսանալ, հա, մեր դիվանագիտությունը կառուցելու, մեր վաղվա Հայաստանը կառուցելու, հա, այդ ճանապարհին այս այդ մասին խոսել եմ քիչ դեռ վաղի, որովհետեւ դրա դրան հասնելու համար մենք հումանիտար գիտությունները պետք է զարգացնենք, հայակական միտքը պետք է զարգացնենք, մեր հնարավորությունները այլ ոլորտներում պետք է զարգացնենք, որպեսզի կարողանանք որպես մինիմում հասկանալ, թե ինչ է կատարվում եւ հետո արդեն կարողանանք անխատեսումներ անել երկարաժամկետ եւ երկարաժամկետ, ինչը միջայժմ մենք բարձապես չենք կարել, էլի։ Պեսեք, պատերազմը հասունանում է մեր աչքի առաջ Թուրքիան Նախիջևան այդ մտնում Նախիջևան մտնելով հանդերձ տարածաշրջանային այս այդ հավասարակշռությունը այս ինքը խախտեց դրանով իսկ հայտ ներկայացրեց որ Ռուսաստանը պետք է, է դուրս գա որպես մինիմում կամ կամ կիսիր էt այո շահեր հետո մեկ էլ նրանց դրազմական ինքնաթիռները երժամանակակից է հայտնվեցին Ադրբեջանում, ինչը արդեն ապտակ էր, հա, բայց մենք էլ տեսնում ենք, որ այնտեղից Հակառակომի ս passiv վիճակ էր, ու մենք դրան չենք արձագանքում, կամ եթե անգամ արձագանքում ենք, դա այնտենց շատ լայն շրջանակների համար դրանք բաներ, այնտես չեր Երևում։ Եթե եթե ենթադրում եմ, հա, դիվանագիտական խողովակներով, ասենց անթափանց ինչ որ կերպերով դրանք քննարկվել են, մենք այդ մասին չգիտենք իհարկե։ Համենայն դեպս մեր մենք այդ ժամանակ զբաղված էինք coronavirus-ով, ամուսարի հարցերին քննարկում, ապահովավճարներին քննարկում եւ նման բաներ մենք, մենք մեր հանրային դիսկ, դիսկուրսում չկար այդ քննարկումները, թե ես ինչ եք պատարվում ինչու խոսում այն մասին, որ Իսրայելը երբ զինում էր Ադրբեջանին, հետո པարզվեց, որ Իսրայելը մեզ նույնպես առաջարկել է եւ մենք չենք հորցել գնել, որpիսի չներացնենք մեր մյուս հարևանին, հա, Իրանին, այստեղ շատ կարեւոր հանգամանքներ կան, սա շատ կարեւոր է նաեւ ինչի համար շեշտել մեր դիվանագիտական հարաբերությունները կառուցելու մեր հարևանների հետ հենց այդ միա դիմացին նեղացնել չնեղացնել ու պրիզմայով է, հա, անցալվում ոչ թե սեփական շայլը սпасերկելու դիրքերից։ Երբ որ դու սեփական շահը սпасարկում ես, նա քո հարևանին, քո գործընկերներին, քո դաշնակիցներին կարող ես բացատրել թե ինչն է, ինչում է գործը, եւ որեւէ մեկ այդ առումով կոնֆլիկտ չի ունենում, քո այդ անգամ եթե դա այդքան էլի սրտով չէ։ Ինչորն էլ շատ հաջող ստացվեց մեզ մոտ, երբ որ Ամերիկա-Իրան, հա, այդ բախումը, երբ որ տեղ ունեցավ, մենք ամերիկյան կողմին շատ հաջող կարողացանք հիմնավորել, որ մենք Իրանի հետ պետք է շարունակենք մեր տնտեսական հարաբերությունները, որովհետև այլ ել չկա, հակառակ դեպքում բացեք մեզ համար Թուրքիայիից առանը։ Ոչ է, այդ ԵՎ միանգամից հասկացա որ բոլոր հաճի գործունենք ավելով է Իրանում դուք ձեր հարաբերությունները կառուցեք էլի ասեսքի երբ որ դու մտեսը դինամիկ գործընթացի մեջ եւ քոշայի տեսանք ու ունիս կարող ես հասկանալ մարդիկ դր այդ հաշվի են նստում իսկ այն բազմակողմանի դիվանագիտական խաղ պիտի գնա այո եւ դրա համար մեր դիվանագիտությունը պետք է կարողանա ինքն էլ չկուն արձագանքել այդ ամենին մենք հիմա տեսնում ենք որ մեր դիվանագիտական կորպուսը ինքն է նույն այդ շատ դանդաղ, այդ հին տرامավանցանի մեջ, հա, ակտիվ արդեն 30-քանի օրը, 38-ից 39-ն օրը մենք պատերազմի մեջ ենք, բայց մենք չենք տեսնում մեր դիվանագիտական հաջողությունները, հա, որ դաշնակիցներ ձեռք բերելու։ Միգուցե դժվար է պատերազմի ընդհացքում դիվանագիտական հաջողություններ ձեռք բերել, երբ գոյաբանական կռիվ է տալիս պետությունը։ Միգուցե դժվար է, բայց պատերազմը դա այն վիճակն է, երբ ինքը արելի զարգացման խթան է հաղորդում հանրության բոլոր ոլորտներին։ Հա, ասած ռազմատեխնիկական զարգացումից մտքից քաղաքական դիվանագիտական բոլոր ոլորտներում, հա, որովհետեւ եթե դու ուզում ես հաղթել, դու պետք է թրիչկաձև զարգանես եւ նոր նվաճումներ սահմանած, որըսի կարողնես հավտել։ Մեր ծշնամին ինք անհամեմատ մեծ ուժերով, հա, անհամեմատ մեծ ուժերով է հարցակվել նա տեխնոլոգիապես մի քանի գլուխ բարձր զինատեսակների գիրառում եւ հիմա այն հանգամանքը, որ, որ մենք չենք ապարտվել եւ հաջողությամբ դիմակայում ենք եւ արդեն ի սկզբանե ենք նոր հաջողություններ չնեստը որոշակի տարածքային կորուստներին, բայց ունենք ռազմավարական առումով, հա, հաջողություններ, զուտ մեր զինվորի կամային

այս թերաշար մարտցունաբերության ոլորտում, թե տնտեսության, թե քաղաքական, թե դիվանագիտական բոլոր բոլոր ոլորտներում, որը պիսի գոյամարտեր այլևս չունենան, դա շատ մեծ ճոխություն է մեզ համար։ Մարտը մեր ունեցած ամնատանք եւ միակ հա ռեսուրսն է։ Մենք ունենք նավթեր, ունենք գազային ռեսուրսներ եւ այլն, մենք ունենք մարդկային ռեսուրս, մարտը ամնակարևոր բանն է մեզ համար եւ հենց այդ մարդկային գործունեությունը շնորհիվ էլ մենք շարունակում ենք պայքարը մեր եւ հաղթելու ենք այս գործոնի շնորհիվ։ Ներքառազմակախական իրադրության մասին շարունակում եք զրուցել մեր հյուրը քաղաքագետ Հայկ Սահակյանն է։ Միջազգային ահաբեկչական ագրեսիայի տարածք դառնալը փորձ ցույց է տալիս գոնե վերջին շրջանում, որ կարող է հանգեցնել դառնալ տևական ռազմական գործողությունների դատերաբեմ։ Մենք այսօր արձանագրում ենք, որ Արցախը միջազգային ահաբեկչական ագրեսիայի տարածքի է վերածվել։ Ոչ միայն մենք աշխարհնի արդեն արձանագրում, բայց արդյոք դա վտանգավոր չի այն իմաստով, որ կարող է ելընդadrենք սիրիական ապատերազմի նմանությամբ Արցախը վերածվի ելընդadrենք տասնամյակների Քայքայիչ պատերազմի դատերաբեմի տարբեր ուժերի միջև կան մարիսկ եւ դա վատագույն սցենարն է որ կարող է եղել Ինչպես Եس... կանխել այդ սցենարը հնարավոր է հնարավոր է կանխել իհարկե հնարավոր է անհնարին ոչինչ չկա ե հ եւ կանխելու միակ ճանապարհը դա ռազմական ոլորտում, հռազմի դաշտում մեր հաջողություններն են։ Այստեղ արդեն դիվանագիտական աշխատանքի մասին խոսելը կամ քաղաքական մտքի մասին խոսելը մի քիչ ավելորդ է, հստակ այսինքն կոնկրետ ռազմական գործողությունները այո, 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 ռազմական գործողություններով են որոշվելու ը պրոցեսը երկարաժամկետ, կարճաժամկետ դինել է եւ դրա հետագա լինելուց հետ, ան բովանդակության մասով, այո, թե ինչպեսի բնույթ այն ունենա այ, այ, բայց այդ այդ տերորիստական աբեկչական մասով ես ինձ թույլ կտամ հետեւյալ դատականը տալ process-ին, որ Էրդողանը ինքը իր հաշվի ներսում սխալվել է ցեյցյան։ Եվ որ տերո նայ տեսեք, տերորիստների այդ աշխատանքը նրանց համար է շատ կանխատեսելի է, շատ ձեռնտու է որ եթե երբ որ դու բերում ես եւ տարածաշրջանակ անկայուն ես դարձնում հա այդ terror այդ ահաբեկչական գործոններով դաստեյցիան իր ազդեցության լծակների կամ ազդեցության շրջանակների լայնացման համար է ձեր կունենում հետո ինքը մտնում է իր կարքավորիչ հա ճակերտյալ կարքավորիչ դերակատարում ունենալով արդեն իր կարնավոր բանակով եւ այլն եւ ազդեցությունները հստակ մեծացնում է դարձնելով ինքը իրեն դարձնելով գործոն արդեն ոչ թե տարածաշրջանային համաշխարհային գործոն մենք տեսնում ենք որ նա Ա, թե սիրեմ է, թե արդեն այստեղ է, թե Աֆրիկայի մեջ է, արդեն Հունաստանի հետ կապված խնդիրներ ունի ֆրանսիային, հա, մակրոնին արդեն Եर, նոր հայտ, հա, նոր դերակատարում ունեցող Թուրքիայի հետ ենք մենք արդեն սկսում գործ ունենալ, որովհետեւ խսում ֆլուզումից հետո Թուրքիան կործաց իր դերը տարածաշրջանում, որովհետեւ նրա հիմնական դերակատարումը այդ սովետական այդ բանակին դիմակայելու խնդիր կար, ՆԱՏՕ-ի առաջամարտիկը զորքերն էին կոպիտ ասած, եւ այստեղ թե լավ ժամանակակից դեր ժամանակակից տեխնոլոգիաներ կային ռազմական, թե լավ ապահովված բանակ կար, բայց դերակատարումը կործանուց հետո այդ ռեսուրսը այն ամեներին մնաց եւ Էրդողանը պետք է փորձել որովևէ կերպ օգտագործել այդ ռեսուրսը եւ ինքը ըստ էությամբ գտավ դրա կիրառման իր ցեսանկյունից լավագույն լույսում, հա։ Մանավանդ ընդլայնելով փաստորեն նպատակները։ Այո, այո, ոչ մեն արդեն նեղ տարածաշրջանային արձագանքում։ Այսպահին ՆԱՏՕ-ի, ՆԱՏՕ-ի քաղաքական շարը։ Բայց մենք տեսնում ենք, որ հենց ունաստանի հետ իր եւ Ֆրանսիայի հետ ունեցած իր տարածանյութների ըստ էությամբ հaiti ներկայացնում ընդհանրապես նոր դերակատարման, արդեն ոչ թե տարածաշրջանային լոկալ, այլ համաշխարհային բնույթի ինչը կգտնի հաստատ աշխարհում որոշ ուժեր ովքեր նոր աճկով կնային հա այս նոր ворակի Թուրքիային կարծոմ էրդողանը այնուամենայնիվ իր հաշվարկները մեծ սխալ եղավ երբ որ բերեց այս մեր տարածաշրջան նաև նաև այստեղ հա ԱՀԲԿ-ի չների միջոցով սկսեց ինչու որովհետեւ եթե ԱՀԲԿ-ներ չլինեին աշխարհի ամալ հերը որ Հայաստանում հա մի փոքրիկ լեռնային Ղարաբաղում կը մնար ճամանային վեճ ոչ թե սામանային ոչ այլ մենք փորձում ենք հա այս 20-30 տարի ասել որ սա մեր ինքնորոշման պայքարն է եւ այլն բան այդքան էլ չեն չեր են կարվում այդ հարցը բայց հակաահաբեկչական պայքար դա կտրուկ բոլորի ականջին հա հասկանալի է բոլորը մի անգամից այդ գիտեն թե դա ինչ է եւ դրա շուրջ կարող են համախնվել սա մեր հաղթաթուղթն է Ինչը որոշակի աջակցությունը մեր դիվանագիտությունը կարողանում է, հա, շարքել այդ հանգամանքը։ Այնուանդերձ վերադառնամ ես իմ սկզբնական հարցին։ Եթե միջազգային ապակցական պայքար Սիրիայում էլ է տեղի ունենում, բայց պատերազմը այնտեղ տասնամյակով ավելի է ձգվում։ Ինչ կարող են կանալ, որ պիսի սցենարը չկրկնվի։ Իմ խոսքի սկզբում ասեցի, որ սցենարի չկրկնվելու համար պետք է ռազմական ռազմի դաշտում կտրուկ աջակցություններ, որ պիսի նրանք զրկվեն իրենց այդ հաղթաթուղտից, հա, միゃ եթե երկարտեվի եւ եթե այստեղ բախումներ տեղ ունեն արդեն անմիջապես Թուրքիայի, Ռուսաստանի եւ Իրանի միջեւ, կարա տարածաշրջանում կարող վերելությունը մեր ձերքից դուրս կգա աստեյության եւ մենք կվերածվենք Սիրիայ եւ կարծոն դա արդեն երկարաժամկետ կլինի եւ պատերազմի ավարտն է աստեյության միջանցքով չի լինի, այնպես որ դա վատագույն զարգացումն է, որ կարող է տեղի ունենալ մեր տարածաշրջանում այսինքն նաև այդ իմաստով ոչ մենք գոյաբանական առումով, այլ նաև այդ իմաստով պատերազմը մեր կառավարելությունից դուրս հանելու եւ նաև պատերազմի ավարտը փաստորեն մեր մենից կախված չլինելու համար հնարավորինս արագ պիտի ռազմական գործողությունները ռազմաճակատում վերադասավորվեն եւ հաղթանակ արցանագրվի։ Ռազմականի մասով։ Դես է, քննարկում ես արագ նկատի չնեմ, հա 1-2 շաբաթում կամ ասենք 1 կա ամսում կարող է միջով գարուն, կարող է մի քիչ երկար տևել, բայց ամենակարևոր ար հանգամանքը այստեղ այն է, որ процеսները մեր ձեռքում լինեն, կարգավորելությունը մեր մոտ լինի եւ թելադրողը մեր հայկական կողմը լինի, անկամ եթե այդպես չէ մենք պետք է ցույց տանք որ դա այդ հնարունից պետք է ցույց տանք որ դուրս կա խաղից հա մեր կարավերելությունից որ եթե տեսեք ինչքան էլ ուրախալի այն հանգամանքը որ Իրանը իր զորքերը մոտեցրել է այս դեպ, եթե Իրանը հարվածես Թուրքիային ասենք կոնֆլիկտը լրիվ այլ բնույթ եւ այլ վորակ է ստանում եւ այստեղ մենք բարձրապես կողքից նայելու ենք տեսնենք թե ինչպես օրինակ արաբյան դաշտավայրում հա մի քանի ուժային կենտրոններ իրենք հարցերը լուծում եւ մեզնուտ ուղեկցի դա սոցիալական katastrofa՝ թե ի՞նչ մասին է խոսքը։ Այ եւ վերջին հարցը, մենք կասկած չունենք, որ պատերազմում հաղթելու ենք, բայց ցեր կարծիքով ի՞նչ ենք մենք ուզում հաղթանակից հետո, ռազմական հաղթանակից հետո։ է, Շատ շատ զավալուն հարց է, ես այն մի մի քանի հարցուման հարց ես աստեյցիան, որովհետեւ մենք ոչ հերապողությունից հետո կարողացանք այդ հարցին պատասխանել ըստ ես իհարկե կարող են պատերազմից հետո մի անգամ իս պատասխանել այս հարցին, այլ ինքը շատ բովանդակային առումով շատ լայն է, շատ բազմաշերտ է եւ մինչեւ հիմա որովե որովե մեջ մաշուրջ համազանիցան էին գեկել, բայց թե դրանից հետո ինչ պետք է կառուցենք, դրա շուրջ համազանություն չկար, կարջ տարբեր կարծիկներ, տարբեր բախումներ, ըստ էության չէ, որ եղավ ինչը չբերեց այն թրիչկային զարգացման կամ ընդհանրապես այն զարգացման դեպին, որը մեենք սպասում էինք։ Նույնը ես ցավով, ուզում եմ, այսպես վատ կանխատեսումանել, լավ ելք սպասելով հանդերձա, ես ուզե նայեմ որ սխալվեն մaltz մեծ հաշվով ըստ էության հենց այդպես էլ կլինի որբիսի պատերազմի ավարտից հետո ես կարծում եմ pathos-ը այնքան բարձր աստիճանի կլինի հա որ մենք մենք կկորանանք այդ հարթanakի այդ բանից այդ հայ ժողությունից կմոռանանք բազմաթիվ խնդիրներ որոնք թե առաջացրել էին պատերազմը թե պատերազմի ժամանակ առաջացան որոնք չպետք է առաջանային հակառակ բaragայում տեսեք մենք ԵՒ, թե ապրիլյան պատերազմի ժամանակ, թե առաջին պատերազմի ժամանակ, մենք այն ինչ հիմա տեղի ունեցել մեծ հաշվով նույնի կրկնությունն է։ Մենք այդ հարցերին լուծում չենք տվել։ Օրինակ, մենք ռազմամարտունաբերություն, որը պես այդպեսին չունենք, եւ հիմա այն 20-30 տարիներին ինչ որ մենք բաց ենք թողել, ես 1-ամսվա ընթացքում փորձում ենք լուծել եւ որոշակի հաջողություններով արդեն լուծում ենք, եթե հնարավոր է 1 ամսում անել, ինչու մեն չենք կարող 10 տարի առաջ, հա, օրինակ։ Եվ ինչու մենք պատրաստ չենք, ինչու մենք թելադրող չենք այս 5 ադրբեջանական կողմ ենཐամել գնում է։ Այո, եթե մենք չունենք, հա, միլիարդներ, մենք ունենք ինտելեկտ, եւ մեր ինտելեկտի շնորհիվ մենք տեսնում ենք շատ ճարակ։ Մեկ ամսում մենք, մենք կարողանում են ենք այդ հարցերը լուծել։ Ռազմական հաղթանակը մեր կարող է ապահովել քաղաքական, իրավական նոր ворակ Արցախյան հակամարտության լուծման հարցում։ հա, Հաղթանակը միանշանակ կարող է նա կտա մեզ այդ համալավորությունը, թե ինչքանով մենք կձևավորենք դա թե ինչքանով քաղաքական միտքը կձևակերպի դա դա արդեն ուրիշ հարց է Ա, այդ ձևակերպումը մենք տեսնում որի՞մա հենց այս պահին ինքը արդեն իսկ դեռ հստակ չէ օրինակ ինչ ասել է, հաղթանակ մենք մեր մեջ դեռևս չենք պայմանավորվել թե ո՞նց ենք պատկերացնում այդ հաղթանակը կան կան շարժանակներ որ ասում են եթե մենք անդրադառնանք հա՝ միչև պատերազմի այդ մեծ առման դա արդեն իսկ հաղթանակ է եւ լուրջ ծեր բերում է ես կարծում դա այդքան էլ այդպես չէ հաղթանակ ունենալու համար մենք պետք է ունենանք այն տիպի ադրբեջ, որը չկա այժմ, հա, այսինքն ագրեսիվ նկարտումներով այս ադրբեջանը, որպես այդ մասին այլևս չլինի։ Օրինակ, ես մի հասարակ օրինակ վերեմ։ Հաղթանակից հետո մենք կարող ենք, եթե մենք կարողանանք բաժանել, օրինակ, մեր սահմաններից 30-50 կիլոմետր, հա, անկածխորության վրա ադրբեջանական որևէ զինված մարշ պետք է լինի, այդ դա կլինի խաղաղության երկարաժամկետ երաշխիք ոչ թե շορտա բանա տարածքներ, որտեղ մեր եւ իրենց զինված ուժերը կանգնած են իրենց արջը։ Ոնեկ Նախիջևանում ինչ պետք է լինեն զինված ուժեր, որովհետեւ Նախիջևանից Երևան շատ հագիստ կարող են հարվածի տակ դնել եւ այլն։ Իսկ այս կանվտանգության կայուն երաշխիքներ պետք է լինեն, եւ այդ կայուն երաշխիքների ցելադրող հայկական կոմը պետք է լինի բացառապես հայկական կոմը, ոչ թե ինչ-որ խաղապաների միջոցով կամ չգիտեմ տարածքային որովեի ինչ-որ սիցյունների գների հաշվում է, այլ նոման բան չպետք է լինի։ Այս դա մենք դեռ պետք է ձևակերպենք եւ այդ ձևակերպման process-ը դեռ ընթանում է դեռ հստակ չէ։ Հա մենք տեսնում ենք վարշապետի մակարդակով մա մենք ասում ենք գնալու ենք միջև վերջ, գնալու ենք միջև հաղթանակ, բայց թե ինչ է հաղթանակը եւ վերևի շրջանակներում չի ձևակերպվում եւ հանցանոմի չի ձևակերպվում հստակությունը չկա։ Ինչ-որ անհրաժեշտ է։ Այսpairwise սկսած ախտեն ռոնարդ շնակրել ու ենք։ Հատկապես պատերազմի ժամանակ է դա անհրաժեշտ, որբիսի զորքը, կոպիտ ասած, իմանա թե ինքը իր առաջ ինչ քննիք Եթե հիմա մենք եթե բանակը պետք է աջապանի այս բնական բնագծերը, հա, եւ Սայե հաղթանակը նա ֆունկցիան արդեն կատարել է։ Եթե ինքը պետք է գնա հասնի Բաքու, կոպիտասած, դա ֆունկցիան չի կատարել եւ նա արդեն այլ ворակի, հա, գործողությունները դա ռազմական առումով այլ պլանավորում է ընթադրում, բանակի համար հստակություն պետք է լինի, իսկ եթե հստակությունը պետք է գա մեր հանրությունից եւ մեր քաղաքական արդեն ձևակերպումների եւ քաղաքական մտքից Շատ լավ։ Ինչոր թվով ձևակերպումներ կան, բայց այս պահին ապա դաշնական իրավիճակում դա հանջայնացնելը նպատակահարմար չէ անվտանգության տեսանկյունից։ Մի քիչ այդքան էլ համաձայն չեմ, որ եթե որ մենք քննարկում ենք հա այդ ձևակերպումների մասին, բնականաբար մենք որևէ ռազմական կամ քաղաքական գաղտնիք չենք կարող քննարկել, մենք քննարկում ենք վաղվա մեր հայաստանի տեսլականը մեր հաղթանակի տեսլականը չէ ինչպեսին ենք տեսնում մեր վաղվորը եւ այլն։ Սա բացառապես հանայի հանային շրջանակում քննարկելու ուտի այդ հանային դիտույթում քննարկելու process-ներ են։ Ըստ որևէ գախնիկ չկա, մենք ոչ աշխարից, ոչ մեզնից որևէ մեկից ཐակցնող բան չունենք , երբ որ դու հստակեսնում ես քո արժիվ խստակ դնում ես խնդիրը, աշխարը ըստ այդն ինքը համակերպվում եւ հաշվի առնում, հաշվի նստում այդ process-ի հետ եւ արդեն հայտնվում են ուժեր, որոնք կողմեն Եվ հայտնում են ուժեր որոնք դեմ են եւ բալանսը նոր բալանսի է գալիս, շուտով նոր բալանս է ձևավորվում, ինչը կայունության եւ երկարաժամկետ խաղաղության երաշխիքն է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ուրեմն շնորհակալ։ Իմ տղаղավորում խաղաղակետ Հայկ Սահակյանն է, ամենայն բարիք մնացեք խաղաղությամբ։